Ком ишун ёр дем сану зарам азра борош мухамбере. Аз биса вагири гоцем келер. Яс хачуман нах кам аргамавурнер он гахнинцян кутурусун чумен. Кавакатсян кам паймаги хабавцуниз да Давид Карапетсанне мернор паргамавуре. Бурнор эт машко да стану ёр кинавуре. Ики шунюте. Эбас зезалит ебаджук петке. Ичам? Да. Դուք չեք կարող մասնակցել ճշտի, չեք կարող ինձ մասնակցել։ Արմեն Գևորգյանը, Աստվան Հասարյանը, Արման Վազարյանը, Մհեր Մելքոնյանը, Արմեն Ռուստամյանը, Մհեր Սահակյանը, Ախուջ Արչյանը, Սևոն Քոչարյանը, Սերյան Օհանյանը։ Արչը մնաց։ Արդյունքներ, ես սա մի վարի։ Սա իմ որոշումը չէ, սա օրենքի պահանջն է, եթե չեմ կարող ձեզ հարգելով հավանել, չեմ կարող օրենք հարգել, որտեղ ինձ հետո հարցերն են, թե ինչի եմ ՊԱԿ նիստին մասնակցել մարդիկ, ովքեր չունեն գաղտնիության։ Ժողովուրդ ջան, այս ՊԱԿ նիստան գիտենք, ավարտի կդնան։ Մենք ոչ մի չեն պայմանավորվել, սա օրենքի պահանջ է։ Կրճում եմ նրան պատգամավորներին նկեր դալիք, իսկ մեր պատգամավորների հեռախոսները հանձնել կամ տանել սենյակ, ես առաջարկում եմ 5 րոպե ընդմիջում մինչև հեռախոսները հանձնել, մեր ներագրողները նույնպես օդյակից պետք է խնդրենք նկեր։ Ընդմիջում։ Я там там это. Тани, папа. Երկու կադրանը քեզ չեմ դուսնակա։ Հենա չես քեզ հետ միջում։
Güzel. Şu karnım bana ne yapacağım? Tamam.